Այսպիսի հաշվարկ էլ կա, որ մենք փաստորեն այսօր մոտավորապես 16-ին մեկ, այսինքն 16 թեստից մի դրական դեպք ենք ունենում, որը բավականին լավ ցուցանիշ է, բայց էլի ես ուզում եմ ընդգծել հետևյալ ընդհանուր առմամբ մեր կորը համաճարակի հիմա գտնվում է, այսպես ասած, կառավարելության տիրույթում, բայց եթե մենք շարունակենք այն վերաբերմունքը, որ շատ հաճախ տեսնում ենք մեր իրականության մեջ, մենք կարող ենք իսկապես ունենանք համաճարակի նոր բռնկում։ Ես ուզում եմ, որ մեր հանրությունը տեղյակ լինի այն դեպքին, որ տեղի է ունեցել օրեր առաջ Արատի մարզի Նորաշեն գյուղում։ Հարգելի գործընկերներ, մեկուսացման մեջ գտնվող քաղաքացիներից մեկի ընտանիքում դժբախտություն է տեղի ունեցել և դիմումի հիման վրա մեկուսացման մեջ գտնվող անձը ուղեկցվել է թաղման արարողության, իհարկե նախապես զգուշացնելով, որ չի կարելի, պետք է պահել հեռավորություն և որոշակի կանոններ պահպանել, իհարկե եղել է ոստիկանության և մասնագետի ուղեկցությամբ է նա գնացել հոգեհանգստի և հուղարկավորության արարողությանը, բայց հասկանալի է, որ իրավիճակ շատ հուզումնալից պահել և նրանք այնուամենայնիվ իհեճուկս խնդրանքների, հորդորների չեն պահել պայմանները և հարազատների հետ ինչպես սովորական ընթացակարգով սովորական դեպքերում գրկախառնվել են և այլն, և երկու օր անց մեկուսացման մեջ գտնվող անձի մոտ տեստը դրական արդյունք է ունեցել, այսինքն հաստատվել է կորոնավիրուսի վարակի դեպքը։ Եվ սրա արդյունքում հիմա պարտատունը որոշում է կայացրել Նորաշեն համայնքը ուղղակի ամբողջությամբ մեկուսացնել, այսինքն այստեղ հասկանալի է, որ տենց դեպքերում պարտատունը ճիշտ որոշում է կայացրել, որ քաղաքացուն ուղեկցի հարազատի հուղարկավորությանը հոգեհանգստին, բայց տվյալ դեպքում պարզա, որ ոստիկանությունը չի կարող ամեն ինչը հսկողության տակ պահել և քաղաքացիներ իրենք պետք է հասկանան, որ այս իրավիճակը չափազանց լուրջ է։ Եվ հիմա ասենք վարակված հարազատներ աստվածչանի մահվան ելքով, պատկերացնում եք, ընդհանրապես հարաբերություններ են քանդվում նաև։ Մենք այսօր դեպքեր ունենք, որ ցավոք սրտի հայտնի դեպքերի շրջանակում ընտանեկան հարաբերություններ կան, ազգակցական հարաբերություններ կան, որոնք համաճարակի մեր անհատական պահվածքի հետևանքով փլուզվում են ուղղակի։ Այսինքն պետք է շատ լուրջ վերաբերվել այս իրավիճակին։ Եթե մենք մեր գործողություններով երիտասարդությունը համեմատ երիտասարդ, այսօր մեր մահվան միջին տարիքը 74-6 է։ Այո, բայց եթե մարդիկ, նրանք ովքեր առողջ են և շատ քիչ է հավանականությունը, որ նրանք մահվան ելքով կվարակվեն, բայց մենք պետք է հասկանանք, որ մեր գործողությունների արդյունքում կարող են մահանալ մեր մերձավոր հարազատները կամ մեր ընկերների, բարեկամների մերձավոր հարազատները ավագ տարիքի, և սրա նաև ոչ միայն զուտ, նաև բարոյական հետևանքների մասին է պետք մտածել։ Այնպես որ մենք իհարկե հասկանում ենք, մեր ռազմավարությունը այն է, որ մենք այս վիրուսին զուգահեռ պետք է ապրենք, բայց որպեսզի մենք դրա արդյունքում աղետներ չբերենք մեր գլխին, անհրաժեշտ է, որ մեզնից յուրաքանչյուրը առանձնահատուկ պատասխանատվությամբ վերաբերվի իր վարքին, իր պահվածքին։ Եվ այսօր մենք առաջիկայում ունենք շատ կարևոր հիշատակի օրեր և տոներ արտակարգ դրության շրջանակներում, եթե մենք հանկարծ գտնվենք էմոցիոնալ, մենք կարող ենք աղետներ բերել մեր գլխին։ Առաջիկայում ապրիլի 24-ն է և ես չեմ կարծում, թե եթե այդ օրը մեր էմոցիոնալ պահվածքի արդյունքում հարյուրավոր մարդիկ մահանան, դրանով ցեղասպանության մեր նահատակների հոգիները ավելի հանգիստ կլինեն, բացարձակապես չեմ կարծում, ես կարծում եմ, որ պետք է լինել շատ ճշգրիտ, կարգապահ և վերջո պետք է մենք ամեն օրվա հետ ավելի լուրջ վերաբերվենք, որտև եթե մենք ուզում ենք այս սահմանափակումները ոչ թե գնալով խստանան, այլ թ
թուլանան, չնայած մյուս կողմից մենք տարբերակ էլ չունենք, որովհետև չենք կարող տնտեսությունը ուղղակի փակել։ Մարդիկ այսօր մի ամսից ավելի տներում փակված հոգեբանական ճնշման ներքո են, տնտեսական ճնշման ներքո են, մենք բոլորը սոցիալական ճնշման ներքո ենք, եւ մենք պետք է սովորենք ապրել կորոնավիրուսի պայմաններում, բայց դա մեզնից յուրաքանչյուրի վրա դնում է առանձնահատուկ պատասխանատվություն։ Հիմա մենք ամսի 20-ից հնարավորություն պիտի տանք տեքստիլ գործարաններին աշխատել, բայց եթե այդ գործարանների գործատուները եւ աշխատողները առանձնահատուկ պատասխանատվություն չցուցաբերեն, Այս որոշումը բերելու է աղետալի հետևանքների։ Այո, մենք պատրաստ ենք պատասխանատվության մեր մասը կրել, եւ հիմա այսօր քննարկում ենք, որ այդ ձեռնարկությունները կլինեն հատուկ հսկողության տակ, եւ պետական ներկայացուցիչները ստուգայցերով կստուգեն, թե ինչքանով են պահպանվում այն կանոնները, որոնք ոչ միայն հրապարակված են առողջապահության նախարարության եւ պարետատան կողմից, այլեւ բարեբախտաբար մենք ունենք շատ հաջողված դեպքեր, թե ինչպես են գործատուները ճշգրիտ պահպանում այդ կանոնները եւ ունեն շատ տեսանելի արդյունքներ։ Այսինքն մենք ունենք ձեռնարկություններ, որտեղ աշխատողները իրենք իմանալով, որ ջերմություն ունենալով իրենց ներս չեն թողելու, իրենք ուղղակի չեն գնացել աշխատանքի, շարունակել են մնալ տանը, հաստատվել է դեպքը, բայց մենք այսօր համաճարակային պրոբլեմ չունենք, որովհետև մարդիկ է գործնականում չեն շփվել, որովհետև նաև իրենց գործատուների խիստ պահանջներն են նրանց ստիպել, որ նրանք մեկուսանան։ Էնպես որ ես կարծում եմ, որ պետք չի, որ այսպիսի դեպքերում մեզնից բոլորը մտածում են, որ այ մեզ հետ այդ տեղի չի ունենա, ինչ-որ ուրիշ տեղ է այդ ամեն ինչը, բայց եկեք չանենք այնպես, որ մեզնից յուրաքանչյուրը դրա աղետալի եւ ծանր հետևանքները զգան։ Համենայն դեպս այս պահին պարիտատունը, առողջապահության նախարարությունը, կառավարությունը, պետական կառավարման համակարգը արձանագրենք, որ կարողացել է համաճարակը առնել հսկողության տակ։ Այս փուլից սկսած արդեն մեզնից յուրաքանչյուր քաղաքացու աջակցությունն է պետք, որպեսզի իրավիճակը նեգատիվ առումով չփոխվի։ Պարոն Թորոսյան, բանն եք ասել։ Կարճ հավելեմ, պարոն վարչապետ, ձեր ասածին զուտ մեկ այլ լույսի ներքո, որովհետև նույն գործատուի շահերից է բխում ոչ միայն մեր ընդհանուր հասարակության այդ կանոնները խստիվ պահպանելը, քանի որ հենց իր գործունեությունն է վտանգվելու, եւ մենք հենց երեկել էլի մի խոշոր գործատուի մոտ ունեցել ենք դեպքի հաստատում, որի հետազոտությունը էպիդեմիոլոգիական ցույց է տվել, որ էլի հայտնաբերվել է գործատուի կողմից մուտքի պահին ջերմաչափման ժամանակ եւ էլի ուղարկվել ատուն եւ էլի գործատուն փաստացի զերծ ամանացել այդ մեծ վտանգից, որ հնարավոր էր հարյուրավոր իր այլ աշխատակիցներ վարակվեին, եւ նորից այդ պատասխանատվությունը ավելի շատ պետք է հենց տնտեսվարող սուբյեկտներին, քան թե մեզ բոլորիս, իրանց գործունեությունը անդադար ապահովելու համար, եւ ես էլ ձերպես կոչ եմ անում, որպեսզի հետեւեն բոլոր կանոններին եւ մենք կարողանանք այս կառավարելի ընթացքը հնարավորինս երկար պահել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, նաև ուզում եմ արձանագրել, որ ապրանքային շուկաներում, սննդամթերքի շուկայում մենք ունենք հուսալի վիճակ, գները որոշակի տատանումներից հետո ըստ էության վերադառնում են իրենց բնականոն նշաձողերին, բացի մի քանի ապրանքատեսակներից, մենք ապրանքային դեֆիցիտ չունենք եւ չենք ունենալու այս ընթացքում։ Վրաստանի եւ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ սերտ գործակցության արդյունքում այս պահին մեզ հաջողվել է լուծել Հայաստանից բնականոն արտահանումների խնդիրը, եւ ներմուծումները սկզբունքորեն պրոբլեմ չեն եղել, պարոն Անանյան, ճիշտ եմ չէ՞ արձանագրում ենք այսօրվա վիճակը, եւ մեր ներկայացուցիչը Վերին Լարսում արդեն լիարժեք անցել է աշխատանքի, թե դեռ մեկուսացման վիճակում է։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, անցել է լիարժեք իր պարտականությունների կատարմանը, թեև վերջի օրերին էլ պարտականությունները կատարել է հեռահար օժանդակողների միջոցով, արտգործնախարարության մեր գործընկերները իրեն շատ սերտ համագործակցություն են ցուցաբերել այդ հարցում։ Ամեն դեպքում ակտիվ մասնակցություն է ունենում բոլոր պրոցեսը։ Կարթեն կարանտինի մեջ չի, դուրս է եկել կարանտինից։ Դուրս է եկել, աշխատում է, այնտեղ մուտք գործել գնալու այդ բոլոր պրոցեդուրաները համաձայնեցված են, նաև Ռուսաստանում մեր դեսպանը
գրավոր դիմել է Օսեցիայի ղեկավարությանը, խնդրելով աջակցություն, այսինքն բոլոր անհրաժեշտ այն փոխգործակցությունը, որ կա Արտգործ նախարարության եւ մեր 24-ի միջեւ, վերին աստիճանի միասնական թիմային գաղափարով գնում ենք առաջ, նորմալ է։ Շատ լավ, եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Վրաստանի եւ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներին մեր առաջադրած հարցերին արագ արձագանքելու եւ լուծումներ տալու համար։